Նանուշի Քարությունյանը հարցնում է. Պարոն Չուկայզյան, որքանով է վտանգավոր մեր տարածաշրջանի համար Ադրբեջանի և Չինաստանի միջև ստորագրված ռազմավարական գործընկերության հռչակագիրը։ Կյանքը արդյոք վտանգավոր բան է, ապրելը։ Դրա համար միշտ պետք է զգոն լինես ամեն պահի։ Ամեն պահի վտանգ կա։ Հիմա կա վտանգ, իհարկե կա վտանգ, բայց դեք եկեք նայենք, դա արդյոք հնարավորություններ չի բացում նաև Հայաստանի համար, իհարկե բացում է, որտեվ նորից ասում եմ, որ այդ ճանապարհների համար աշխարհաքաղաքական պայքար է գնում, այդ պայքարի ընթացքում դու պիտի կողմերը տեսնես, եթե Չինաստանի ձեռքա տալիս, մենք գիտենք, որ Չինաստանի խնդիրը դա Միացյալ Նահանգների գլխավոր խնդիրն է, ուրեմն Միացյալ Նահանգները այդտեղ հակառակ շահեր կարող է ունենալ, հստակ է։ Ադրբեջանը կարծում է ախորժակը իր բացվել է, իրան թվում է, որ այ այդ ինքը արդեն շուտով սուլթանություն կվերածվի, սուլթանության, բայց այդպես չի, չէ, այդ թուրանական ծրագիր եւ այլ եւ այլ։ Հիմա մի հատ նայեք Թուրքիայի վիճակը։ Թուրքիան 4 միլիոն սիրիական այդ փախստականները, որ կան, տնտեսական սարսափելի վիճակում է Թուրքիան գտնվում։ Եվ ուզում է հետ ուղարկի դեպի իրանց երկիր։ Հիմա այնտեղ ջարդեր են սկսվել Սիրիայի սահմանին։ Այդ կապված դրա հետ իրենք ուզում են Ասադի հետ համաձայնության կան, որ այդ փախստականների մի մասին հետ ուղարկեն, եւ սիրիական ազատագրական բանակեր, կարծեմ թե ազատ բանակեր կոչվում, այդ Իդլիբի շրջանի ուժերը, որոնք որ պրոթուրքական ուժեր են, որոնց զինել է Թուրքիան, զենք ա տվել, ուսուցանել ա, այդ զենքը հիմա շուռ են տվել, Թուրքիայի վրա են կրակում Սիրիայում, հասկանում եք, Թուրքիան ահռելի խնդիրների մեջ հանգել միջերկրական ծովի այդ ափերին, այդ կողմերը, եւ այդ նույն Թուրքիան, որը մտածում էր, որ հա հիմա մի երկու բանով քայլով հասնելու է Միջին Ասիա եւ ստեղծելու է մի հատ ահռելի նոր ուրեմն կայսրություն, ինքը ունեցածն է գործնում, լուրջ խնդիրների մեջ հանգած, ներսից պայթուցիկ վիճակ առաջանում Թուրքիայում, կիսված երկիր է Թուրքիան քեմալիստների եւ իսլամիստների, այլ դրան գումարի քրդական հարցը եւ այլ, մենք չենք կարող ասենք այդ ամենը երբ կպայթի, ոնց կպայթի, բայց խոսել են մասին, որ իրանք այդ երազանքները ունեին, այդ ֆանտոմային, որ պիտի հիմա Թուրքիան սարքեն, Ադրբեջանն էլ կենտրոնական որպես դեր ունեցող երկիր է, իդեք Իրանի նման երկիրը 70-ական թվերի նավթի շնորհիվ տարեկան 400% աճ ուներ մի քանի տարի շարունակ, փողը թափվում էր, այդ երկիրը սարսափելի արագությամբ բանը տնտեսական աճեր ունենում, ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ այդ ծաղկուն երկիրը հանգարս կարող է փլուզվի, Ադրբեջանն ով է համեմատ Իրանի, շատ ավելի փոքր բան է եւ շատ ավելի քիչ կարեւորություն ունեցող համաշխարհային, հիմա ինքը այս նավթի շնորհիվ այդ հղպացումը, որ առաջացել է մեր սխալների շնորհիվ, հայկական քաղաքականության բացակայության տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ բացակայող քաղաքականության գիտակցության պայմաններում, մենք դառանք զոհ, որովհետև այդ 250-300 միլիարդ դոլարը մեր աչքի առաջ զենք դարձավ, հետո զորք դարձավ, հետո այդ ամենը մեր դեմ օգտագործեց, մենք ոչ մի բան չենք անում, մենք սպասում ենք, անվտանգության բանալիները Մոսկվայում են գտնվում, դե համար մենք անելիք չունենք այստեղ, եթե մենք մեր անելիքը անեինք, մենք այս վիճակում չենք լինի, բայց եղավ են ինչ որ եղավ, բայց չի նշանակում, որ Ադրբեջանը լուծեց իր խնդիրները, որտեղ ինքը դարձավ մի նոր կռվախնձոր, եւ նույն Ռուսաստանի եւ Թուրքիայի եւ Պարսկաստանի եւ հիմա Չինաստանն է գումարվում, չգիտենք դրանից ինչ վտանգներ կբացվեն Ադրբեջանի համար։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։